Արդեն 8-րդ օրն է զվարթ նոց օթանավականից թրիչքները իրականացվում են առանց Արցախից ուղևորների։ Ադրբեջանը շարունակում է փակ պահել Արցախը աշխարհին կապող միակ ավտոճանապարհը։ Բոլոր այն ուղևորները, որոնք նախապես տոմս էին գնել, թրիչքի վայր հասնելու հնարավորություն չունեն։ Շրջափակումից հետո ամեն օր աշխատանքի գալուց միշտ հարցնում են, ինչ ես գնում աշխատանքի այս օրերին, արդյոք կա մարդ, ով պատրաստ է տոմս գնելու։ Բայց այս մի շաբաթվա ընթացքում մեր աշխատանքը ավելի ծանրաբեռնված էր, քանի որ արդեն նախորոք գնաց տոմսերը պիտի ամեն կերպ փորձենք, որ չկորչեին, և հաճախորդներին պիտի ամեն կերպ օգնեինք ստեղծված իրավիճակում։ Դարվա այս սեզոնի շրջագայել ցանկացողների թիվը մեծ է։ Ամանորյա տոներով պայմանավորված Արցախ բարեկամների տեսակցության եկած մարդկանց թիվը եւս։ Հետևաբար բոլոր այդ մարդկանց անհանգստությունները պետք է փարատվեն, իսկ հրատապարծերին պատասխանել է պետք։ Ունենք շատ ուղևորներ, ովքեր այս օրերին պիտի թրչեին, իհարկե շատերը դիմել են տոմսերը վերադարձնելու համար, կային մարդիկ, ովքեր չէին դիմել, բայց մենք հետևողական կերպով զանգեցինք և առաջարկեցինք մեր օգնությունը, ասելով, որ ամեն կերպ պատրաստ ենք աջակցելու, քանի որ շատերը մտածում էին, որ ստեղծված իրավիճակում ոչինչ անել երևի հնարավոր չէ։ Բայց ամեն դեպքում փորձեցինք լինել մեր հաճախորդների կողքին և անել հնարավորինս ամեն ինչ նրանց աջակցելու համար։ Առաջին հայացքից չես նկատի, որ Արցախում ավիատոմսերի վաճառքով զբաղվող ընկերություններում աշխատանքը եռում է։ Սրահի աթոռները ազատ են։ Փոխարենը հեռախոսազանգերը չեն լռում։ Airlines բարև ձեզ։ Հա։ Հա, Սիջ։ Նիվարկյան։ Աննա զգաննա Սիջիկ։ Հա, վաղնա թրիչքը։ Երևան, Մոսկվա։ Հա, իհարկե, հիշեցիք մունքսոր ավիաընկերության նամակը ընկերելու ձեր հարցավ, ձեր տոմսերը, ձեր տղերը հանելու են, ու դուք ցանկացած ուրիշ վաղ կարիք կյակ տոմսի օրանիք, եթե ցանկություն ունենք հետո կինելի, եթե չէ, կգիրինք վեր ձեր տոմսերը ամբողջության վազրատանի, այսինքն ձեր ամբողջական գումարը վերադարձնի։ Հա, այժի մոտնա։ Հա, շատ լավ։ Չէ, ձեր ներկայությունը բարտադիր չի, ձեր տոմսերը մեր կողքին կա։ Կարինք մինչև սոր սպայսինք, մինչև ժամը 6-7-ը, մոժետ ինչ-որ փոփոխություն միջանապարհներին հետ կապված։ Հա, կարինք եք առավոտ էլանիք, մինա թրիչքը 18:40-ը, տակդա մինչև առավոտ կսպայսինք անինք։ Հա, շատ լավ, հաջող ձեզ։ Աշխատում ենք շատ ավիաընկերությունների հետ և իհարկե դիմեցինք շատերին, բացատրեցինք ստեղծված իրավիճակը և փորձեցինք ամեն կերպ ստեղծված իրավիճակից դուրս գալ, բայց ամեն ինչ չէ, որ մեզանից է կախված, իրականում առավել մեծ դեր են խաղում հենց ավիաընկերությունները։ Առավել մեծ սպասումներ կային հատկապես հայկական ավիաընկերություններից, քանի որ նրանց համար ստեղծված իրավիճակն ավելի տեսանելի էր։ Սակայն ըմբռնումով մոտեցան նաև միջազգային ավիափոխադրողները։ Շատ ավիաընկերություններ, որոնք անգամ հայկական չէին, Azimut, Red Wings-ը, Aeroflot-ը, ամեն դեպքում օգնեցին, աջակցեցին, սակայն նաև FlyArt-ն հայկական ավիաընկերությունը եղավ մեր կողքին։ Ցավոք, ոչ բոլոր ուղևորների բախտն է բերել։ Ստեղծված արտակարգ իրավիճակը որոշ ընկերություններ միանգամայն սովորական որակեցին։ Ունենք ուղևոր, ով գնել էր տոմս FlyOne Armenia ավիաընկերությունից, թրիչքը պիտի լիներ դեկտեմբերի 13-ին, շրջափակման հաջորդ օրը հենց։ Իհարկե դիմեցինք ընկերությանը, բազմաթիվ նամակներ ուղարկեցինք էլեկտրոնային փոստով, բայց արձագանք չկար։ Փորձեցին կապնվել, սկզբից պատասխանեցին, ասացին, որ հնարավոր չէ, հետո անգամ չէին պատասխանում։ Ամեն դեպքում ստեղծված իրավիճակում ոչ մի օգնություն չցուցաբերեցին։ Միակ տարբերակը մնում էր, որպեսզի տուգանքի դիմաց, 50 եվրո տուգանքի դիմաց, մոտ 25,000 հայկական դրամին համարժեք։ Մնում էր միայն այդ տարբերակը, որպեսի օրը փոխեինք, այսինքն ուղևորը կարողանար թրջել մեկ այլ օր և տոմսը չկորչեր։ Տեղափոխեցինք դեկտեմբերի 22, բայց հարց է, արդյոք կարողանա թրջի, թե չէ։ Ստեղծված իրավիճակում ոչ մի արտառոց բան չնկատող ավիաընկերության ուղևորի ճակատագիրը շարունակում է անհայտ մնալ։ Եթե ճանապարհը միջև նշված օրը չբացվի, և տոմսի համար վճարված գումարն է կորցնելու, և 50 եվրո վճարված տուգանքը։